Մեկ էլ տալու ժամն ա։ Բարևում եմ բոլորիդ, սիրելի հետևորդներ ջան։ Գործատեղէն մի քիչ առաջ եմ եկել։ Սիմա ջան, էս ոնց այլել ստի ես մնացել։ Լայ, գոնչ։ Էս ինչ կալ ես բոյովացել, լա, լա, սիրա ֆասոնի։ Ֆասոն ա, ֆասոն։ Տղա եմ, տղա եմ, տղա եմ։ Ա, Սիմ։ Էլ Սիմը չկա, չեմ ասի, բայց թե կարող ա, քանի որ իրան շատ եմ սիրում, ասեմ էլ, ինչ կա որ, մինա ինքը տե հենց ասա, որ ինքը խու չգիտի, որ տղա ա, կամ էլ կարող ա գիտի, ես չգիտեմ։ Էդ ես ա որ չգիտեի, որ տղա ա, ճամփա պհելով մնացի, հա սոր, հա էգուց, ասե էսա դոխեր կունենա, ասեմ որ մազը վեր չկալի, դրա համար սենց իրան շատ եմ սիրում, էս ինչ պուպուշիկ ա, իրա տեղը գտավ։ Ոյ, էս ինչ լավն ա, կարոտ էլ էր ինձ, հա, այ տղա։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, շատ, շատ Սիմային սիրում եմ, քանի որ ինքը խելացի կենդանի ա, բայց ինձ ուրա գնում ճակռելով։ Է, էլի սառար։ Ուրեմն, ճիշտ եմ ասում, սիրելի հետևորդներ ջան, շատերը կիմանան, որ նման տիպի սենց մորթիով կենդանիների սեռը որոշելը շատ դժվար ա։ Իմ մազերս էլ տիմ հավաքել, քանի որ աչքերս ա ընկնում, սենց չեմ կարա, էլի գնամ գործ անեմ, ճուտերին գնալ տիմ կեր տալ, դրանից հետն էլ մի աշխարհ, մի արպակ գործ ունիմ։ Օրինակ, շունը, որ սենց բռնում ենք, ասելն էլ ամոթ չլի, իրան երևում ա, որ տղա ա, բայց թե սա ուրիշ տեղից ա երևում էլի, դե, վերջը, դե մի էն ինչ բնական ա, բարոյական ա։ Ասեմ էլի, որ իմանան, կարող ա իմ նման մինն էլ կա, չգիտե, վերջը, դե հենց էլի լիքը մանր-մունր բաներ, դե օրինակ, ընդհանրապես, ոնց ասած էլի, է որ տղերք կան, է որ սենց նագլի կպած ուզում են իրանց առաջնեկը տղա ծնվի, էլ մտածում չեն, որ պետք է աղջիկ էլ ծնվի, որ է մայր էլ էլի, էլի, սենց ասած, ես ճիշտ ա իրան տղյանում մեծ բերի, բայց թե պետք ա նաև, ոնց ասած, մայր էլ ունենանք, չէ, որ սերունդը շարունակվի։ Անընդհատ սենց իմ մտքի միջին մտածեի, ասեի, պատկերացնեի, որ Սիման արդեն դոխեր ունի, մանր-մունր փիսիկներ կունենամ, դրանց հետ ոնց կզբաղվեմ, ոնց խաղ կանեմ, ինչ կանեմ, բա հետո որ այդքան կապվեմ, ում կտամ, հա, դե հանտեր չէի բրախելու։ Օխ, օխ, հա մի վախի, վեր չես ընկնի։ Վերջը, դե հենց, սիրելի հետևորդներ ջան, ոնց ելավ միամիտ տեղը, իրան ես, դե հա որ, դի, ուրիշ բան ա, էլի արդեն ինքը տղա է արդեն, իրա էդ ամեն ինչը պարզ երևում էր, քանի որ ինքն էլ դե գնալով մեծանում ա։ Մի խոսքով, էս էլ մեր Սիման։ Հմի, դե ճիշտ ա, ինձ առաջարկեցիք, որ իրան ուրիշ անուն տամ, էլ Սիմը չկա չասեմ, բայց կարամ Սիմ ասեմ, վերջի մի հատ ա տառը հանեմ, դե հենց, որ հենց ա տառը հանում ենք, արդեն տղի անուն ա դառնում։ Հմի իրան էլ իստի թողում, քանի որ ինքը իմ ոտի հետ պտիտ ա գալի, եկել էր, ստի մնացել էր, որ եկել էի ցորեն տանիմ ռավոդը, ռավոդ են տեսնա, ստի ա մնացել, դե ավելի լավ, ստի ինքը որս կանե, մի էլի լավ բաց թողում, հետո, հետո էլ ինչ հետո, հետն էլ ասում եմ, մազերը վեր չի գալի, լավ էլ վեր ա գալի, քանի որ աշունք ա, սիրելի հետևորդներ ջան, ընդհանրապես մարդիկ էլ աշնանը, գարնանը մազաթափություն են ունենում, մի նենց որ նորմալ երևույթ ա։ Լավ, դե արդեն ճուտերիս կերը լցնեմ, ասեմ, որ էս կերիցը հավերին էլ եմ տալի, հա, էս ամանը, լամին էս ոչկի դրսում դնեմ էս մի ամանը, ույ, էս մեշոկի դերանն էլ լորեմ, մի մասը որ գրտակել եմ, մի մասն էլ սհե թողել եմ, ահա, արդեն կես գնա անգել էլի, էս էլ դրել եմ ոչկի գլխին, էս էլ սհենց եմ թողել։ Հմի 4 աման թեփ եմ լցնում, քանի որ սրանից հավերին էլ եմ տալի, ոյ շերեփը հանեմ, տակին չի մնա, ստիմատով պհեմ։ մոտիկ բերեմ, որ մի գրամ ինչա վեր չդառնա, էլի ափսուզա։ Էստեղ ովը վիտամին ա, ցորենի թեփն ա։ Առաջվա տարիներին էս ցորենի թեփը հետը ալիր անեինք, ուտեինք։ Դրա համար էլ սաղս էլ առողջ էինք։ Ֆու, ծուլ ելավ թոզը։ Լավ աղացած էլի։ Էս 4։ Սրանից շատ եմ լցնում։ Հմի անցկենամ գարուն։ Էս դնեմ էս մի կռանը բոչկի գլխին, չնայած սին մոտիկ ա, սին կլցնեմ, էսա։ Երկու համասին եմ տալի, աղացած, սայ։ Էսի շողքը թողում չի, որ ռևա, ռևում ա, ահա։ Էս էլ սիմինգը, էս մին, մի քիչ խրախ կանգնեմ, որ էլ թոզերը սովսա տալիս էլի։ Ահա։ Էս էլ երկու։ Անցկենամ գարուն, գարին էս կռանն ա։ Մի քիչ անցկենամ էս մի կուռը, պտտվեմ։ Ոյ, խորթուբորդ տեղեր, ա։ Գարին էլ տակը տամ։ Ոյ, ահա, մի քիչ նեղվածքն ա ստի։ Էս էլ գարին, սիրելի հետևորդներ ջան։ Հետետ։ Ոյ, էս էլ երկրորդ աման գարին։ Էլ էդ պտիտ գամ, տեղս աչկեմ։ Հետո գնալ դիմ դռանը դիմ էս կերը շղաղել։ Բայց թե մի նստի, իրացով եմ տալիս էլի, քանի որ ստի հարմար ա, ետ դնեմ ստի էս մեշոկի գլխին, ու շուտ չի գա էս էլ։ Հա, տահանջ անեմ, մազերս էլ գնամ հավաքեմ, որ րոպեն մին աչքերս ա դառնում էլի։ Միսը հենց տա կոյրես եմ անում։ Էս աջ ու թևս տամարը ցավում ա, գիտեմ ոչ, էս ինչ անկանոն շարժում եմ արել, կամ էս ինչ ծանրը գործ եմ արել, երեկ շատ չորնի գործեր արի, դե ասել եմ էլի, էդ ասոր ռավոտը, որ վլոգ անեի, ձեր հետ զրից անեի, ասել եմ, որ երեկ շատ չորնի գործեր եմ արել, կադրից դուրս, երևի էս աջ ու թևիս մի քիչ զոռ եմ արել, էլի, մի քիչ ցավում ա։ Այսենց եղանակն էլ ուզում ա փոխվի, քամի անում, երկինքը դեռ կապույտ ա, բայց քամի ա վիկացել, ճամփայ անգել է սև ծովի քամին։ Էս, էս, հենց։ Մի քիչ էլ ջրի հետ տա կոյրես կլի, շերեփը միջին դնեմ, հետո գնացինք։ Գնանք կերը շղաղանք, ճուտերին կեր տանք, ժամն ա եկել։ Այ, բոչկովը տոյ վեդրոս։ Սիմա, արի։ Ահա, ես ասեի մի շոր էլ հագնեմ, բայց թե չէ։ Էս մի հատը հերիք ա։ Մի հատ էլ պատուհանը փակեմ, քանի որ սառը քամի ա փչում, սենյակը սառչի չլի։ Եթե ցուրտ էլի, դե պլիտեն էլի կմիացնեմ։ Ահա, քանի որ Սիման իմ շորը մազոտ էր արել, քոսքոս էլ ա, էլի ասի չէ, պետք է անպայման շորս փոխեմ, բացի ցուրտ է, էլի։ Հմի մտածում եմ, թե մազերս հվաքեմ, միևնույնն ա, չոլկես կարճ ա ստեղ, ուրիշ ճար չկա։ Իսկ եթե ռեզինով եմ կապում, էդ կապածի տեղը լավ պինդ երևում ա, ավելի լավ ա էս բրոչկեքից մեկն ու մեկով։ Էս մեկը ավելի պինդ ա, սրան որ տուն եմ գալի, էդ վախտ եմ էլի, նոր սրանով հվաքում մազերս, էս մի հատը տեղ գնալիս եմ հվաքում, քանի որ ուլունքնով ա, հետո մի քիչ ավելի նուրբ ա, էլի։ Ահա, մի տենանք ոնց եմ հվաքում, քանի որ ամեն դեպքում կհվաքվի, էլի։ Ոյ, սենց, չէ, մի հատ էլ փորձեմ։ Արև ա, բայց թե քամի սառն ա, էլի։ Ահա, ուրիշ ճար չկա։ Էս կողմն էլ քիչ մնաց, այ որ էսքանն էլ երկար է, արդեն շատ իմ սրտով կլինի, որ չկա աչքերս, էլի, էսքան տեղը, որ կա այս տեղիչնի, շատ լավ կլինի։ Լավ ա, շատ, շատ լավ ա։ կպահի ահագին ու գործերս էլ հեշտ կանեմ։ Այ, էս սենց, սիրելի հետևորդներ ջան, խնձորս էլ ա դեռ ստի։ Էս էլ պետք է անպայման կտրենք, թե չէ, եթե մի քիչ էլ մնա, այ էս քեշ տեղերը կփչանա։ Էս հետս տանում եմ, գնացինք։ Գնացինք, գնացինք, գնացինք։ Ջուրը լքցվեց, էս Վիրոնի, էս մի կռանը դնեմ։ Այ շատ ա լքցվել։ Հետո կերա։ Միացնեմ, ջուրը գա, ես էլ մի ալարիկ շղաղեմ, էլի։ Սենց։ Ի, աջ ու ձեռս ցավում ա։ Ձախին բնացնենք։ Էդ ա, ինչ աջ ու ձեռով ենք ամեն ինչն էլ անում։ Ձախն էլ դե հենց ազատություն ա ստանում։ Մին անջատեմ։ Հետո ետ շղաղեմ սհենց, որ շատ չլի։ Չնայած արդեն ես իմ աչկա չափը գիտեմ, թե ինչքան ա գալի։ Սհենց լավ տակու էլ ստիմ անել։ Սիմինդի հատիկն ին հրևում ա, միջին շղշողին ա տալիս։ Ջուտերս ուտեն, ջանի գան։ Սրանից, գիտեմ, ոչկերը լցնելիս ասի, թե չէ, հավերին էլ եմ տալի։ Քանի որ նրանց կշտին էլ ջուտեր ունիմ, էլի, հավերի դարդումը չեմ, ջուտերի դարդումն եմ։ Քանի որ դե նրանց ոտք էին, դրա համար եմ ջգել։ Մի հատ էլ միացնեմ։ Էй, ձախը բան չի։ Օй։ Բանն էլ այն ա, որ ձախը ումուտ չի։ Բայց դե աջ ու թևս ցավում ա։ Այ։ Մի կերպ դիմանել էլի։ Դիրա, դժարա։ Էդ ասե հետ ակուերես դիմանել։ Քիչ էլո։ Դե հոգ ես ինչքան ա ջուր գնում։ Համար է մի վեդրո էլ ջուր ա գնում։ Այդքան վիր ա ունում կերը։ Ձեռից ձեռ փոխելով ձեռ կանեմ էլի։ Բա, տակին նստած ա։ Չէ, ձախը կա ալ չի, հա, չի արած, նան է։ Միշտ էլ դե հենց ա էլի։ Աջ ու ձեռի գործը ձախը կա ալ չանե։ Ոյ, ստի են ասել, էս ձեռն են ձեռի ու մուտը չընկնի։ Հա։ Ասած խոսք ա էլի դե հենց։ Ասում են, էս ձեռն են ձեռի ու մուտը չընկնի։ Հմի իմ աջ ու ձեռն ընկավ ձախ ու ձեռի ու մուտը, ու մուտն էլ հույսն ա։ Ահա։ Էդ էլ մեր բարբառը, Լոռվա ձորերի, մեր սարերի նման ինչ որտեղ էլ կոշտ ու կոպիտ, բայց սիրուն։ Ոյ, տակը չեմ հասել այ դեռ, հայ ֆոքի։ Ես ռեսահոն եմ չեմ խառնում։ Քիչ ա մնում ձեռս տակը տամ։ Էս շերեփն էլ չի ումուտ։ Պուճուր ա։ Հլա պատվալնում եմ անգամ տենա վենց շերեփ ունի։ Ահա։ Արի, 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 գալիս ա։ Ես կանչում եմ, ինքն էլ գալիս ա։ Ոնց որ թե քիչ մնաց այ դեռ չոր թեփ կա էլի։ Այդքանն էլ շղաղեմ ու գնանք։ Այ մեղու, դու է դուր ես եկել։ Եկել ես ջուր տանիս։ Ահա, այսքանը պետքա որ հերիք լի։ Փոփոլացավ հլա դեսը։ Ասեմ որ համով էլ ֆոտա գալի։ Լավի կենամ տանիմ։ Ճուտերս ոտն առել են։ Էս, ոհ, ահա, էս էլ ջուրը։ Գնացինք։ Էս քուռ է եկել։ Ջուրը։ Էս է բերում ես մի տեղը։ Այս կռանը շատ են քուջուջ անում։ Տարել էին մի տեղը։ Դե վազան են տարել։ Այն մեկուսն էլ դուս եկան։ Ճիշտ արել ա, հա։ Այս վազան էլ ա ծանր։ Էս ա կուտենք, կխաղաղվենք։ Որ նստեմ անեմ։ Ասայրը պիկուրն ու ջուրը կմնա։ Էսա, էսա դել են գալի, հավիկներ ջան։ Ձեր տղեկ դե։ Ձեններում փոխվեց։ Սրտախաղաղ է լավ էլի։ Աչքի ժամը փոխեմ, ռաբոդեց տամ։ Ուզում չեմ էլի երկու ամանում շղաղեմ։ Մի հատում հեշտ եմ ըլում։ Էն ա մի հետուց ծանդրն ա ինչ-որ այ ավիր եմ ըլում գալի։ Գույնն էլ են ցմաքացրել։ Դերեկ, ջուրն էլ տամ։ Այ սենց, այ սիրելի հետևորդներ ջան։ Ահա։ Այ, գնա, արի գնա մեջը։ Արի, հետո վիրենի։ Գնա, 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 գնա հավիկ ջան։ Մարիա, ձեր կուշտեր են գալի։ Կացեք մի պուճուրնուն ջուրը տան։ Ինչ է սա։ Հող են լքցնում։ Դե։ Էս մինը մաքուր ա։ Էս չէ։ Այ։ Անց կենամ հավերին։ Այ մինը դռանը մնաց։ Օհո, երկու հատ։ Հետը վիրում եմ։ Է, դուր գնացիր, այ փոփոչ։ Ոտքի եկած ես։ Գնա, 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 պապաչիկ ջան։ Մալադեց, մալադեց, այ։ Դա պրծանք։ Գնա, դու էլ գնա փիչխու։ Գնա հա։ Էս էպտիկ վենձանալ։ Ձեր մերերն ինչ մտածեցին, որ թուղսն եկան աշունքով։ Էս էլ պրծանք։ Հավերի գործը հեշտ կլի, սիրելի հետևորդներ ջան, տանիմ շուտ-շուտ, էտել իրանց տամ։ Ահա, այ սենց էսքան դեռ կեր կա, կիսից ներքևը կա։ Դե էս Պեդրոն 20 կիլանոց ա, արդեն պատկերացրեք, էլի, թե էստի ինչ չափի կեր ալում։ Դուզն ասած քաշել չեմ, ձեր այստեղ էլ։ Դե ասել բան չկա։ Էս էլ ջուրը, հլա կտենամ ձու են ածել։ Էս ցելոֆանին տեսը բերեմ, սրանով ձեր այմ էլի փախցնում։ Ո՞վ ա անում։ Ահա, տեսա դաշտը բաց անեմ, էլի։ Եկեք։ Եկեք, հավիկներ ջան, հլա տենամ ձու եք ածել։ Սա որ ռետրո լիքը կերը ձեզ է։ Ձի։ Արի։ Ինչ որ կերը տամ։ Որ դենի սկսենք։ Հիմա դենի, էս է շիփերի կտոր ա։ Այս շիփերի կտորի վրա եմ տալի։ Նրանք ջրամանն են ադադո։ Վրա տվեք։ Այ քու, փախցրիր կերը։ Էս մի կրան մեր տաս, հա, եկեք, եկեք։ Ասում եմ, մի հատ հարմարություն էլի, մետրոյի պես էլի, դրսի կռնուցը կերը լցնեմ, կերը, դե հենց պտիտ գալով գա իրանց հասնու, հա։ Գիտություն եմ հորինել։ Երևի այդ մեծ ֆերմաներում տը հենց հա էլի։ Դե չէ, տենում եք էլի, էս ինչ են իրար խեղդում են զուտ։ Ինա գեդինը չորա։ Երկու շերեփ էլ ստի գետնի վրա։ Ավել ցուկ տվի։ Էս աչքիս հետ տանիմ ջուտերին տամ։ Ինչ ջուրը տամ սրանց։ Ամբեր են հվակվում, հա։ Էս էլ ջուրը։ Իմ մաքրեմ ջրամանը, էլ ախտելովից, պատից։ Նա, մաքրած, չմաքրած։ Սրանք հենա, փփի բաներ են։ Էդ ջուրը, ձեռներս էլ հող եմ։ Նա տենամ ձուկ ա։ Նա, ինչի՞ ես ստիկացել։ Բմբլաթափը այս է։ Ահա, երկու հատ ձուկ ա, սիրելի հետևորդներ ջան։ Էն որ ասեի զեբր տոր թխեմ, բայց էդ չեմ անում։ Էն լոբին մնաց սառնարանում, գնամ էն լոբին սարքեմ։ Ես էս էլ տախաղաղ եմ էլի, չնայած մի աշխարհ գործ ունիմ, լա տենանք որը որից հետն եմ անում։ Ահա։ Այս ձեզ հերիք ա։ Սրանք ցորենն էլ են ուտում, նրանք ցորենը լավ չեն ուտում։ Ինձ ուն դնեմ էս վրաղին, կոտրվի ոչ էլի։ Հազիվ ձու եմ գցել։ Կարող ա ձու լինի, ինչ կա։ Էս էլ կորը եղանակը տաք էր։ Էսքանը ետ բերեմ դրանց տամ, էլի։ էլի։ Անցանք առաջ։ Մնել ենք գնի նստի։ Ձի, ո՞ւմ են բերել։ Սրանք ցորենը լավ չեն ուտում։ Էս էլ ձեռը քաշեմ, շերեփը վլում չի էլի։ Ջուտի ջանան։ Երկու ջուր կերամ անկա։ Ու ջուրն շատ են նեղացնում վենձերը։ Այդքան էլ չգրեցի, բայց թե ջուրն նեղացնում են։ Բախի մի հա, խամ չես։ Դե կերեք ձեզ անուշ էլի։ Ձեր քարջիկն էլ մեզ անուշ էլի։ Էլ չասեմ կարմիր ձուն։ Էլ գարունք սրանք ձուկը լին, հա։ Արի դե սաղ ձմեռ աչքը ջուր կտրած ճամփա պհե։ Օպա։ Էս էլ սհե։ Լավ, մի գնանք տենանք, էլ ինչ ենք անում։ Արդեն մթնել ա, սիրելի հետևորդներ ջան, 8-ին 5 ա պակաս, անց ա կացել 3 ժամ։ Այդ ընթացքում շատ գործեր եմ արել, բայց գոնե քիչ-քիչ կարացի ոչ որ ձեզ միանամ, քանի որ այն շրջանն ա, որ մարդիկ դրուժբով փետ են կտորում, մի քիչ առաջ ա դադարել, բայց տեղ-տեղ դեռ լսվում ա, դե դրա վախտն ա։ Էսա ես էլ կանեմ կամ էլ չեմ անի, գիտեմ ոչ, վերջը սև-սև ամպեր են հավաքվում, էս փլքի դոշի կուռն ա, լա տենանք ճոճկանի կուռը դեռ լիսապետ ա էլի, քանի որ էն մի կռան վրա արևի շողկերը դեռ ընդի երկար ա կենում, սարի էն մի կուռն ա ընկնում էլի, էս մի կռաներեսին, որ սա իստի պտիտ ենք գալի, Վահանի կանստան գլխին, ստի մի վենց սար կա, դրա մա էլ արևամուտը տենում չենք էլի, թե ես, թե դուք։ Հրեսեն սև ամպերը գալիս են, թող խերով գան էլի, վնաս չի տան։ Հա, մի հատ էլ ճոճկանա լսերովը հիանանք, սիրուն ա շատ։ Այ սենց իմ ճոճկանի հետևորդներ ջան, հիանում եմ ձեր գեղի լսերովը։ Դե դուք էլ մեր գեղի լսերովն եք հիանում էլի, նենց չի որ, էդ ամեն ինչը փոխադարձ ա։ Այ, դրուժբի ձենը դեռ լսվում ա, գնամ տուն, ես էլ մի ուտելու բան սարքեմ։ Սոխորածս չվառվի։ Եկել եմ տուն ու պատրաստություն եմ տեսել։ Սոխառածը դրել եմ, արդեն լավ կարմրել ա, չի վառվել։ Այդ ընթացքում էլ ձուն եմ լվացել, նաև լոբին եմ սառնարանից հանել։ Սոխառածին լավ հասա, չվառվեց։ Մենակ թե լոբին մի քիչ շատ ա, չգիտեմ լրիվ լցնեմ, թե չէ։ Ասեմ, որ մի գլուխ չոր սոխ եմ կտրել։ Ահա, շատ եմ սիրում, որ սոխը առատ ա լինում, սիրելի հետևորդներ ջան, ու խնձորի շերտերի նման եմ կտրել, այսինքն խոշոր-խոշոր։ Ձեթ եմ լցրել, ռեդի յուղ եմ օգտագործում, նաև կարագ եմ օգտագործում, բայց նայած, թե ինչ եմ պատրաստում, էս էլ արդեն կանաչ լոբին, որ տոպրակով փաթաթած էր, հանել եմ իր ջրով, երևի լրիվ սարքեմ, քանի որ սա այնքան համով ա, բայց էստեղ որպեսզի չտարածվի յուղը, փորձեմ հնարավորինս պաշտպանել, ասենց։ Շատ լավ ա, շատ լավ ստացվեց։ Նաև մակարոնի փլավն եմ ջուրը լցնելիս, թե ինձ կափարիչը դնում եմ, որ յուղը չթրջի։ Այսպես լավ է։ Էլ չսպասեցի, էլի մինչև սոխառածը սառի, որ նոր լցնեմ։ Այդ բաները, այդ կանոնները հմուտ տանտիկիններով տիրապետում ենք, էլի։ Չեմ ուզում ձևական բաներ անել, սիրելի հետևորդներ ջան, ու նաև քանի որ հիմա լոբի եմ սարքում, նաև ասեմ, որ ես էլ եմ այս թվիցը, ես էլ գիտեմ, որ 21-րդ դարն ա, ով ա միզակատ պտտում, շատ շատերն են պտտում, սիրելի հետևորդներ ջան, և պետք չէ թերագնահատել հմուտ տանտիկինների գործը հատկապես, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, հոգնակի եմ ասում, բայց այս խոսքս մի հոգու է վերաբերվում, չեմ էլ ուզում անուն բարձրաձայնել, ամեն դեպքում։ Ես միշտ ասել եմ, որ բույսերի ընդհատումներ ա լինում, ու այդ պատճառով ես չեմ կարողանում սառցեխցիկ ոչինչ դնել։ Հատապտուղներ դրել եմ ճիշտ ա, բայց էդ էլ որ պահին լույսերը երկար որ տանեն, անպայման պիտի հանեմ, չեմ թողնալու, որ փչանա ու դեն նետեմ։ Էս մինչև ստեղ կլինի, դրան եռ ա պետք, ուզում եմ ձուն կոտրել, երկու ձուն էլ կկոտրեմ, հետո կգնամ կանաչի կքաղեմ, իմ ցանած կանաչին, ու արդեն համով-համով կդառնա կանաչ լոբու տապակ։ Հենց էսպես, ընտիր։ Երկու ձուն էլ աքլորի ձու ա, սիրելի հետևորդներ ջան, հիմա չեմ վառում, այս հենց թողում եմ, ծածկում եմ նույնիսկ, քանի որ սա մի կես ժամ ավել կտևա, մինչև որ լավ եռա։ Հետո արդեն այդ ընթացքում կարող ա և բանկաներն էլ, որ դեռ ստեղ ա, էս էլ տանեմ կլադովկայում դասավորեմ, ահա դեռ ստեղ ա, ու ժամանակ ունեմ, կես ժամ ավել սա ստեղ կեռա։ Գնացի կտորը թրջեցի, որ բանկաները սրբեմ, նոր տանեմ դասավորելու, սիրելի հետևորդներ ջան։ Դե տաք վիճակում հնարավոր չէ, էլի բանկաները եռման աստիճանի հնարավոր չի, ընդհանրապես կապ չունի, թե ինչ եմ զակատում, պարտադիր, այս սենց սիրուն սրբում եմ, դնում սեղանին այս պահին, հետո սրբելուց հետո արագի մեջ կտեղափոխեմ իմ կլադովկան, որը գտնվում է իմ տան մեջ, միջանցքի էս անկյունում։ Իրա տեղը սառն ա, շատ սառը վայր եմ ընտրել, մի քիչ խորքային ա դեպի մյուս սենյակ, այն սենյակում էլ, որ ջեռուցում չենք միացնում, ինքը սառն ա մնում։ Ահա, դե շարունակեմ գործս, լոբին էլ ստեղ արդեն եռը սկսվել ա, հասցրել եմ կանաչին էլ եմ քաղել նաև, ու սենց էլ իմ երեկոն էս ձևով ա անցնում, գործերս ավարտելուց հետո նոր մի պատառ հաց կուտեմ ու կանցնեմ իմ լիարժեք հանգստին։ Այ, սիրուն, պեպլած, պլպլում ա։ Հիշենք, որ անալի եմ փակել, սիրելի հետևորդներ ջան, այ հիմա ստեղ աղ կցանեմ ու կհամոզվեք նաև, երբ որ ձմեռն արդեն գա, մեզ հյուր, երբ որ այս բանկաները կբացեմ, էլի աղ կցանեմ, նաև գիտեք շատերդ, որ շատ աղի ուտող չեմ, աղ կցանեմ ու արդեն կիմանաք, որ անալի եմ փակել։ Դա իմ երկար տարիների փորձն է, սիրելիներս։ Նույնը վարվում եմ նաև պամիդոր փակելու պահին։ Պամիդորը նույնպես առանց աղի փակելու ավելի որակյալ ա մնում։ Մնացեց մեկը ու արդեն կտեղափոխեմ կլադովկան։ Փայլուն ու սիրուն։ Կտորը ստեղ, դուռը բացեմ։ Ու արագի մեջ տեղափոխեմ։ Երբ որ ստեղից տեղափոխում եմ, հատկապես փոքր բանկաները, առաջ լվացքի մեքենայի վրա եմ դասում։ Բայց եթե ծանր բանկաներ ա լինում, մեքենայի վրա չի կարելի ծանրություն դնել։ Ու սենց էլ գործս առաջ եմ տանում։ Նույնիսկ կարող եմ այսենց ավելի արագ։ Ոնց երկու հատ։ Բանկաներն էլ դասավորեցի և լոբին պատրաստ է։ Աղը ցանեմ, քանի որ շուտով պիտի անջատեմ։ Ահա, դե տակ ու երես։ Տիրություն։ Էս իրա ջուրը, որ խաշում ենք, շատ համով ա լինում նման դեպքում։ Ամեն մի պատառի հետ, ամեն մի հացը թաթախելու հետ համով վայելվում է։ Էս է խառնվեց, հետո ձուն, որը դեռևս չեմ հարել, արագի մեջ։ Չնայած սրան հասնում էր, որ մի չորս ձու լցնեմ, քանի որ լոբին էն սնունդն ա, որ ձու ա սիրում։ Նաև շատ լավն ա լինում չոր կանաչիներով, հատկապես ռեհանով, բայց ես արդեն կանաչի եմ քաղել, համեմ ու պետրուշկա ու դա եմ լցնելու։ Մի քիչ տակ ուժեղացնեմ, թուլացրել էի։ Շատ եմ սիրում, որ սնունդը թույլ կրակի վրա եմ եփում։ Տարածում եմ աստիճանաբար, որ լոբին վերցնի ձուն, փաթաթի էլի մի տեսակ։ Դե քանի հատ որ կար, դրանով բավարարվեցի։ Շատի դեպքում էլ շատ կլցնեմ։ Այսպես, վատը չեղավ։ Մինչև թավայի պոչից չենք բռնում, թվում ա, թե մեր ձեռքից փախչում ա, չէ՞։ Արդեն ձուն էլ ա եղել ու կմնա կանաչին։ Ջան, էս ինչքան սիրուն ա կանաչին, այ։ Այսպես։ Ընտիր։ Որից հետո արդեն կանցնեմ վայելելու։ Բոլորիս բարի ախորժակ և բարի դիտում այս վլոգին։ Պակա-պակա։ Անջատում եմ գազօջախը և այս գեղեցկությունը տակ ու երես անում։